Եվրոպական ճանապարհը գեղեցիկ խոսքերի ամբողջություն չէ, դա խիստ կանոնների համակարգ է, որտեղ օրենքը վեր է բոլորից, մրցակցությունն իրական է, կոռուպցիան պատժելի։ Այն երկրները, որոնք ընտրել են այդ ուղին, Լեհաստանը, Լիտվան, Էստոնիան, տասնամյակների ընթացքում բազմապատկել են իրենց տնտեսությունը, բարձրացրել մարդկանց կյանքի մակարդակը, ամրացրել անվտանգությունը։ Բայց դա էժան չի նստել, դա եղել է ցավոտ բարեփոխումների, կարգապահության արդյունք։ Հիմա մենք ուզում ենք ապրել մի համակարգում, որտեղ օրենքն է որոշում, թե ծանոթն ու փողը։ Եվրոպական ուղին աշխարհագրություն չէ, դա մտածողություն է։ Դա նշանակում է ամեն օր ապրել կարգ ու կանոնով, ոչ թե օրենքը շրջանցելով։ Այդ ճանապարհը գին ունի։ Գին հին սխալներից հրաժարվելու, կեղծ հարմարավետությունից դուրս գալու, պատասխանատվություն վերցնելու։ Ու եթե մենք պատրաստ չենք այդ գինը վճարել, պետք չէ ինքներս մեզ խաբենք, բայց եթե պատրաստ ենք, ապա դա միակ ճանապարհն է, որտեղ Հայաստանը դառնում է սուբյեկտ, ոչ թե գործիք։